Երևան քաղաքում։ Այս պահին իրականացվում են շենքերի հասցեների եւ համարների ցուցանակների փոխանինման նորով տեղադրման աշխատանքներ։ Երկու լուսման ցուցանակներ ունենք, տեղավոր տեղադրում ենք։ Կենտրոն վարչական շրջանում տեղադրում ենք Թուջը ձվվածքով փողոցների անունների ցուցանակները եւ շենքերի համարները։ Մնացած բոլոր վարչական շրջաններում տեղադրում ենք նոր լուսումով ցուցանակներ, որոնք շատ ավելի երկարակյաց են։ Ինքը չի վախենում եղանակային ուրեմն այդ փոփոխություններից, անձրևից, արևից ու պաշտպանի չերթ, բավականին թեթև է, որպես ջարդոն ոչ մեկին պետք չի գալ, որտեղ մետաղական չէ, պատրաստված է բազմաշերտ ունիվերսալ թղթային լամինատներից, ինքը ներկված չի, այսինքն առանձին ներկել պետք չի եւ ժամանակի նորից սպասարկել պետք չի դնելու։ Ցուցանակներ տեղադրած տարբեր վարշական շրջաններում տարբեր լուծումներով, որոշեցինք, որ միասնական լուծում կտենք առնվազն կենտրոն վարշական շրջանից բացի մոնոր վարշական շրջաններում, որպեսզի Երևան քաղաքում ունենանք նույնաձև միասնական շենքերի ցուցանակները եւ թվերը։ Այս պահին Էրեբունի վարչական շրջանում է իրականացվում ցուցանակների տեղադրման աշխատանքներ, Սասունցի Դավթի փողոցում արդեն իսկ տեղադրված են, ինչպես նաև մատակարար կազմակերպությանը տրամադրվել է հասցեները եւս 100 հատ ցուցանակի եւ 100 հատ շենքի համարի։